Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ, ուրախ եմ ձեզ ողջունելու համար, ուզում եմ բոլորի շնորհավորել այսօրվա իսկապես մեծ տոնի կապակցությամբ, Հայաստանի անկախության 27-րդ տարեդարձի կապակցությամբ. Ես ճիշտ ասած, ինչու որոշեցի եթեր մտնել մեքենայից, հիմա եկա նախագահական նստավար և ուղղակի ճանապարհին տեսա, թե քաղաքում ինչ տոնական մթնոլորտ է տիրում, քաղաքում կենտրոնում Երևանի տեղադրված են բազմաթիվ տաղավարներ, բեմեր, այսօր մայրաքաղաքի կենտրոնում տասնյակ համերգներ են լինելու, ժողովրդական տոնախմբություն է լինելու, ես ուղղակի ափսոսացի, որ չգիտեմ կամ վախեցա, որ կարող են լինել մարդիկ, որ տեղյակ չեն, ուղղակի ուզեցա տեղյակ պահել, որ այսօր Երևանի մայրաքաղաքի կենտրոնում մեծ տոնախմբություն է, ժողովրդական տոնախմբություն է և բազմաթիվ արդեն հազարավոր երեխաներ կան, ովքեր նկարում են, հիմա երևի չգիտեմ X ժամից կսկսվեն համերգները, տաղավարներ են տեղադրված և իսկապես մեծ փառատոն է և ես ուղղակի հույս ունեմ, որ դուք այսօր ձեր ընտանիքների հետ լավ ժամանակ կանցկացնեք Երևան քաղաքի կենտրոնում, նշելով այս իսկապես մեծ տոնը, Հայաստանի անկախության 27-րդ տարեդարձը և կտեսնվենք Երևանի փողոցներում քայլելիս, ժպտալիս, բարևելիս, շնորհավորելիս, լավ եղեք, հույս ունեմ տանը չեք մնա և այսօր երեկոյան դուրս կգաք իսկապես այս հոյակապ տոնը նշելու, Հայաստանի անկախության 27-րդ տարեդարձը նշելու և Հայաստանի Հանրապետության քաղաքացու հաղթանակը նշելու, բոլորս դեպի Երևան քաղաքի կենտրոն, ուրախանալու, տոնելու, նշելու, իրար ժպտալու, իրար բարևելու, իրար շնորհավորելու, լավ եղեք։